Պետական Եկամուտների Կոմիտեն տեղեկացնում է, որ 2024 թվականի հունվար ամսվա ընթացքում արձանագրվել է հսկիչ դրամարկղային մեքենաների կիրառման կանոնների խախտման 729 դեպք և արձանագրվել է 189.5 միլիոն դրամի չափով տուգանք։ Արձանագրված խախտումներից 5 դեպքով 5 հարկվճարողի մոտ արձանագրվել է ընդհանուր 7 միլիոն դրամի տուգանք։ Հսկիչ դրամարկղային մեքենաների կիրառման կանոնների խախտման դեպքերով հանրային սննդի ոլորտում 2 հարկվճարողի մոտ 2 դեպքով արձանագրվել է շուրջ 2.4 միլիոն դրամի տուգանք, մթերային խանութում 2 հարկվճարողի մոտ 2 դեպքով արձանագրվել է շուրջ 3.5 միլիոն դրամի տուգանք, Հրուշակեղենի արտադրության ոլորտում 1 հարկվճարողի մոտ 1 դեպքով արձանագրվել է 1 միլիոն 70 հազար դրամի տուգանք։ ՊԵԿ-ից տեղեկացնում են նաև, որ 2024 թվականի հունվար ամսվա ընթացքում ավարտված հսկողական աշխատանքների արդյունքներով 82 հարկվճարողի մոտ արձանագրվել է անկանխիկ գործառնությունների մասին օրենքի պահանջների խախտում, հարկվճարողներին ընդհանուր առմամբ առաջադրվել է 34.6 միլիոն դրամի չափով տուգանք։ Վարձով տված տան համար վճարվելիք եկամտային հարկը չի կարող գումարվել աշխատավարձից գանձվող եկամտային հարկին ու ավելացնել պետությունից հիպոտեկի տոկոսների գծով վերադարձվող գումարի չափը։ ՊԵԿ-ի սպասարկման կենտրոններում անշարժ գույքի հայտարարություն գրող քաղաքացիների հարցերին ի պատասխան բնակչությանը տեղեկացնում են ՊԵԿ-ից։ Հիպոտեկի մասով փոխհատուցման ենթակա է միայն աշխատավարձն ու դրան հավասարեցված եկամուտը։ Եթե վարձակալությամբ 10% վճարվում է, դա պասիվ եկամուտը եւ տարեկան եղանակով իրենք հարկ են վճարում, որից փոխհատուցում քաղաքացին չի ստանում։ Հիպոտեկային վարկի տոկոսագումարների տեսքով միայն անցած տարի մոտ 52 միլիարդ դրամ են փոխհատուցել 38911 շահառուի։ 2014 թվականից ինչ կառուցապատողներին խրախուսող հարկային այդ դրույթը գործում է, հիպոտեկով բնակարան ձեռք բերած քաղաքացիները պետական գանձարանից 155.5 միլիարդ են հետ ստացել։ Մյուս կողմից ՊԵԿ-ի վերադարձը նախ Երևանի կենտրոնի, ապա մյուս գոտիների, իսկ 2025 թվականից արդեն մայրաքաղաքի ամբողջ տարածքի նորակառույցների համար դադարեցնող սահմանափակումների փուլում անգամ բացառություններ են ունենալու, քանի որ հարկային օրենսգիրքը թույլ չի տալիս խստացումները տարածել ավելի վաղ գործարքների վրա, այնպես որ որոշ շենքերի դեպքում ՊԵԿ-ը ստիպված է լինելու շարունակել եկամտային հարկի վերադարձը։ Տեղեկացնեմ մեր քաղաքացիներին, որ այն շահառուները, որոնք բնականը ձեռք են բերել մինչև 25 թվականի հունվարի 1-ը եւ վարկային պայմանագիրը կնքել են մինչև դարձալու հունվարի 1-ը, ապա այս սահմանափակումը չի տարածվում այդ շահառուների նկատմամբ։ Եվ մեկ բացառություն եւս, եթե 25 թվականից հետո Երևան քաղաքում ձեռք բերվի բնակարան, որի շինթույլտվությունը կառուցապատողը ստացել է մինչև 22 թվականի հունվարի 1-ը, ապա դարձյալ այս սահմանափակումները չեն տարածվում այդ շահառուի նկատմամբ։ Հայաստանում բյուջետավորման նոր գործընթացը ենթադրում է բնակչության ակտիվ մասնակցություն համայնքային բյուջեի նախագծի մշակմանը, հանրային միջոցների արդյունավետ կառավարմանը, համայնքային խնդիրների վերհանմանն ու առաջնահերթությունների սահմանմանը։ Մասնակցային բյուջե ծրագրով Գավառ եւ Մարտունի խոշորացված համայնքներում ուսումնասիրություններ են կատարվել։ Պարզվել է, որ բնակչությունը իրազեկ է համայնքի խնդիրներին, սակայն չի պատկերացնում, թե ինչպես կարող է մասնակցել դրանց լուծմանն ու որոշումների կայացմանը։ Ուզում ենք նաեւ բնակիչների մոտ իրենց սեփական նախաձեռնությունների նկատմամբ վստահություն սերմանել, այսինքն մարդը հստակ հասկանա ու նաև վստահ լինի, որ եթե նախաձեռնող լինի, իր ձայնը հաստատ լսելի կլինի։ Բնակիչները պետք է մասնակցեն և քվեարկեն։ Իրենք պետք է առաջարկեն այդ ծրագրերը և 16 տարին լրացած արդեն բնակիչը իրավունք ունի քվեարկելու։ Եվ որ ծրագիրը, որ շատ ձայն է հավաքել, այդ ծրագիրը կանցնի և կիրականացնի, կստանա ֆինանսավորում։ Մասնակցային բյուջետավորմամբ խոշորացված համայնքների բնակիչները հնարավորություն կունենան տեղական ինքնակառավարման մարմինների հետ աշխատանքի և համատեղ կայացրած որոշումների միջոցով դրական ազդեցություն ունենալ համայնքներում կյանքի որակի վրա։ 2023-ին սեփականության իրավունքով 77 բնակելի տարածք է նվիրվել այդ հասցեներում բնակվող մոտ 200 անձանց, դրանք նախկին հանրակացարաններ են։ Պետական գույքի կառավարման կոմիտեից տեղեկացնում են, նվիրատվության ենթակա բնակելի 2027 տարածքից 1588-ն արդեն նվիրվել կամ սեփականաշնորվել է, 439-ը ենթակա է նվիրատվության, դրանցից 77-ը բնակեցված չէ։ Նախատեսել ենք գործող նվիրատվությանը վերաբերող իրավական դաշտի բարեփոխումներ, որոնցով պայմանները կհեշտացվեն շահառուների համար, որոնք կնպաստի շահառուների թվականակի աճին, ինչն էլ արդեն իր հերթին կբերի նրան, որ նվիրատվության գործընթացները ավելի արագ ավարտին կհասցվի բնակելի տարածքներին։ Գործող կարգավորումներով շահառու են 1988-ից 92 թվականներին Ադրբեջանից բռնագաղթածները, որոնք վերջին 3 տարիներին բնակվել են տվյալ հասցեում, նաև մինչև 2017-ը այդ հասցեում բնակվող տեղացիները։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գները նվազել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի ապրիլի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ իջել է 0.2% եւ կազմել բարելի դիմաց $82.59։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI-ի տեսակի նավթի մարտի մատակարարումների ֆյուչերսային գործարքներն էժանացել են 0.2% եւ կազմել բարելի դիմաց $77.72։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ փետրվարի 14-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 403 դրամ 57 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 431 դրամ 98 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4 դրամ 41 լումա։